Պետ եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ 2017 թվականի ընթացքում հարկային վարչարարության պարզեցմանը և հստակեցմանն ուղված մի շարք բարեփոխումներ են կատարվել իրավական կարգավորումներով։ Այս մասին նշեց կոմիտեի իրավաբանական վարչության պետ Արման Մնացականյանը լրագրողների հետ ունեցած հանդիպման ժամանակ։ Նա տեղեկացրեց, որ ազատականացվել է հարկային օրենսդրությունը խախտելու համար պատասխանատվության միջոցների կիրառումը։ Ըստ Արման Մնացականյանի, հարկերը, տուրքերը և օրենքով սահմանված այլ վճարումները ժամանակ ինչ վճարելու համար նախատեսված էր վարչական տուգանք 10-20,000 դրամի չափով, նույնիսկ 100,000 դրամ պարկ ունենալու դեպքում պետք է նշանակվեր վարչական տուգանք, որն ըստ Արման Մնացականյանի հարկադուների կողմից դժգոհություն էր առաջացնում։ Պետ եկամուտների կոմիտեում ըստ վարչության պետի հաշվի են առնվել առկա դժգոհությունները, ինչպես նաև վարչապետի հանձնարարականն է եղել, որպեսզի վարչարարությունն ավելի պարզեցվի։ Արդյունքում, եթե անձը սահմանված ժամկետում չի վճարի 200,000 դրամից ավել պարտավորությունը, այդ ժամանակ նոր կհարուցվեն վարչական վարույթներ և անձինք, տնօրենները կամ անհատ ձեռնարկատերերը կամ իրավաբանական անձանց պատասխանատու այլ անձինք, դրանք կլինեն նաև հաշվապահներ, որոնք կպարզվեն քննության ընթացքում, կենթարկվեն 10-20,000 դրամի չափով պատասխանատվության։ Մեկ այլ փոփոխությամբ ըստ բանախոսի 2018 թվականից նախատեսվում է առաջին անգամ հարկային հաշվարկներ չներկայացնելու համար հարկատուների նկատմամբ որպես վարչական տուգանք կիրառել նախազգուշացումը, իսկ նույն խախտման կրկնվելու դեպքում արդեն կնշանակվի վարչական ուժ տուգանքի տեսքով։ Բացի այս, նախատեսվում է 2018 թվականի ընթացքում վարչական տուգանքի նվազագույն և առավելագույն չափերի փոխարեն սահմանել 1 ֆիքսված տուգանքի գումարի չափ։ Ներկայում այդ փոփոխության վերաբերյալ կազմված օրենսդրական նախագիծը գտնվում է շրջանառության մեջ։ Նախատեսվում է, որ առաջին դեպքում, առաջին խախտման դեպքում կիրառվի նախազգուշացում պատասխանատվության միջոց, որ ոչ թե ֆինանսական, իսկ եթե մեկ տարվա ընթացքում երկրորդ անգամ կրկնվի այդ խախտումը, ապա կոնկրետ չափ ֆիքսվի, ոչ թե թողնվի հայեցողություն 10-20,000 կամ 10-25,000 դրամի չափով։ Իրավական կարգավորում է տրվել նաև սնանկության առնչվող դրույթներին, նախատեսվում է մինչ պարտապանին սնանկ ճանաչելու պահանջով դատարան դիմում ներկայացնելը, կիրառել օրենսդրությամբ նախատեսված հարկադիր գանձման հնարավորություններ, ինչպես նաև գործող և մասնակի վճարունակ պարտապաններին հնարավոր անձեռնել առանց լրացուցիչ պարտավորություններով ծանրաբեռնելու, կատարել վճարումներ և վերացնել անվճարունակության հատկանիշները։ Անդրադառնալով 2017 թվականի վիճակագրությանը, Արման Մնացականյանը նշեց, որ 9 ամիսների ընթացքում կայացվել են գումարի գանձման 5232 որոշում 18 միլիարդ դրամի չափով, բռնագանձման 588 հայց, 605 միլիոն դրամ հայցագնով և պարտատերերի կողմից պարտապանին սնանք ճանաչելու մասին 542 8 միլիարդ դրամ պահանջով։ Ընթացիկ տարում հարկճարողների հետ կնքվել է պարտքի աստիճանական մարման 59 ժամանակացույց 1 միլիոն դրամ գումարով, ասում է Արման Մնացականյանը։ Հարկային և մաքսային 35 ծառայող ենթարկվել են տարբեր կարգապահական պատասխանատվության։